Ce să zoom ieri, Chez? Ya no estás más a mi lado, corazón. Միչև իրգում, ավտոն, շենքի, հայատը կայնած չեղավ, արա կգամ քո տրամադրությունը կգցեմ, կգցեմ ոտրիս տակ կտշեմ. Սրտիուրի եմ լավիրված ծաղկաձորում, ու տաքսի չեմ կարողանում գտնել. Այն ավտոն, որ այսօր մոտը տեր, ինձ էտի պետքա, որ այսօր գնեմ ծաղկաձոր. Ռոբերտ, ես չգիտեմ, որ դու սենց մեքենա ունես. Լավն էր լուսս. Ինչ? Անին ինչ ես նեղացնում, հեն? Ոնց, ընգերը տնդեղ, ա? Ոնց մի հատ չխմես, էլ է, վերեք մի հատ... Ես ատղենք, իկնե ինձ ծեցենք! Աստրենք ու այդ որ ամեր ավաքորդ ես ինչ նմանային, ավկային? Ապշե սրանք նման են ընդն իրակ. Դե արի մի հատ պաչ եմ սիրունս. Այս Հայաստանում է հոսերը պարսիքներից շատ են։ Միրոպել է, տղեք ջում, դեմ եք սպասեք։ Դու ով ես, ապեր։ Ես իրաց դասվանցն եմ, ինչ այլ է։ Ապեր չկամ մաշնես, արը մեր ավ եք բուխանք է, չկա։ Ոսկե դպրոց, 5-7 օրը, Armenia TV-ի եթերում։